Ամեն ինչ ասում է սկսվեց դրանից, բայց կսկսվի, բա ինչ կլինի։ Բայց 24 թվին Աննա Հակոբյանը որ եկել էր, 24 թվին։ Քահանա ես, չես ասում, Աննա Հակոբյան, ինչի ես եկել Օհանավում։ 24 թիվն է, Արցախը հանձնել եք Ադրբեջանին։ Գնացել էիր Շուշի, չայ էիր ուզում խմեիր, մուղամ էիր ուզում լսեիր։ Դե գնա չայդ խմի, մուղամդ լսի, գնա Ղազանչեցոց վանքի պատմություն, Ղազանչեցոց վանք գնա։ Պատմություն ես ուզում իմանաս, գնա Ամարաս, մի հատ տես Մեսրոպ Մաշտոցը, այնտեղ ինչ ա արել, գրեր ա ստեղծել, մի հատ Գանձասար գնա, Ստեփանակերտի նորակառույց եկեղեցի գնա։ Բնդե ճամփեիր Աննա, թե քո համար նորմալ է, որ մեր վանքերը կարան պղծվեն։ Կարևորը Աննան ա, Աննա բաբան ու իրա 42 բաբուլյաները։ Ինչ էլ գոհ ես, մեկը 42-ի դիմաց։